Խոսրով հարություն Ձեր Սերբ Սարգսյանի երեք վարձ հազրուցից տպավորություն է ստացել, որ հենց նա էլ հաջորդ տարվա ապրիլին դառնալու է Հայաստանի վարչապետ։ Մենք առանձնապես անակնկալներ 18 թվականի ապրիլին չենք տեսնել։ Հայտնի է սակայն, որ Սերբ Սարգսյանը հանրապետականներից ոչ մեկին չի ասել, դառնալու է ինքը վարչապետ, թե մնալու է հանրապետականի նախագահի աթոռին։ Ինձ հետ էլ չի կիսվել։ Պատգամավորը Սերբ Սարգսյանին համարում է քաղաքական մի շարք գործընթացների հեղինակը և հայրը։ Հեղինակը լինելը, հեղինակ լինելու հանգամանքը նաև պարտավորեցնում է ընթացքի հետ կապված։ Ինքը ապագա վարչապետի թեկնածուի հարցում երկու հոգու միջև ընտրություն էլ չի անի։ Խոսրով Հարությունյանը հիշում է, որ Սերբ Սարգսյանը ժամանակին ասել է, որ իրեն պատասխանատու է համարում այնքան ժամանակ, քանի դեռ համոզված է, որ ունի անելիք անվտանգության հարցերում։ Այդ ով կարող է նրան փոխարինել։ Կներեք, ես այդ մեկին չեմ տեսնում։ Կարեն Կարապետյանին պարոն Հարությունյանը բոլոր այս հարցերի փորձն ունեցող գործիչ չի համարում, թեպետ հիացած է նրա մեկ տարվա գործունեությամբ։ Համաձայնեք, այն արտաքին քաղաքական մարտահրավերները, որոնք ծեցում են մեր դուռը, դա մի քիչ ավելի փորձառություն է պահանջում, դա մի քիչ ավելի հմտություն է պահանջում, դա մի քիչ ավելի ճանաչելիություն է պահանջում։ Ում դուրը գալիս է, ում դուրը չի գալիս, նախագահ Սարգսյանը միջազգային հարթակներում դիտվում է որպես շատ վստահելի գործընկեր։ Հարցեր կան, որոնց խոսրով Հարությունյանը չի կարող մատների արանքով նայել, և դրանց մեջ առաջինն այն է, որ Սերբ Սարգսյանն այսօր այլ ընտրանք չունի։